Գյուղը համար առաջի խնդիրներից մեկը սեկցիայի կանգառի հաստատմանը չի լուծվում, որպեսզի նաև բնակչությունը կարողանա օգտվել քնածքից։ Այս համար առաջի խնդիրներից մեկը։ Երկրորդ խնդիրներից մեկը, որ ոռոգման ջուրը մեզ մոտ սահմանակից է մոտ 15 կիլոմետր, սակայն դա ոռոգման ջրից չենք կարողանում օգտվել։ Ինչի՞։ Նա սուս է վառել, գյուղի բյուջենը հնարավորություն չունի, որ նման սրալություն թույլ տա, մենք էլ օգտվենք այդ բարիկներից։ Ինչքան ժամանակ առաջ է վառվել այդ մանասոսը, ինչքան ժամանակից է։ Արդեն 3-4 ամիսն է։ Հաջորդ մեր տարապալի ցավը, որ անասունները գրանիտ չի գնում, մոտ ունենք 4-500 հեկտար տարածք այնտեղ, սակայն մեր անասունները բնականաբար այս տարի երաշտ էր, բայց այնտեղ արոդմնը փչանում է, բայց մեր անասունները չեն գնում։ Կառավարությունն ասում է սահմանամերձ գյուղերին լավ ենք նայում, լավ ծրագրեր ենք իրականացնում։ Կառավարությունն է ասում։ Այն կառավարությունը ես ներողություն շատ բաներ ասում, բայց շատը թղթի վրա է մնում։ Ֆակտ, մենք արդեն 20 տարի այդ գրանիտից չենք օգտվում, մեր անասունը չի գնում։ 20 տարի այդ կառավարությունը ոչ մի անգամ այդ հարցին ուշադրություն չի դարձրել։ Այսինքն արոտը սահմանին կից է արոտավայրը գյուղի համար նախատեսված։ Այո, մեր ես այնտեղ 3 հեկտար հողել ունեմ վարձակալական մեթոդներով։ Վարձը ամեն տարի մոժում է, բայց մենք չենք օգտվում դրանից։ Իսկ թույլտվություն ձեռք բերել հնարավոր չէ՞, որ թույլտվություն ձեռք բերեք, քնակ մշակեք։ Հողը մենք մշակում ենք, բայց մեր անասունին չեն թողնում, որ քո անասունը գնա այդ արոտից օգտվի։ Այդ ովքեր չեն թողնում, ռուս սահմանապանները չեն թողնում։ Սահմանապանները պետք է, չէ՞ որ այդ խնդիրը դերից է բարձրացում, պետք է գյուղապետարանը հետաքրքրվի, մարզպետարանը թույլ տվություն տա, այնտեղից ատրիատ եւ այլ նմանատիպ հարցեր։ Այո, գյուղում ո՞նց է ժողովրդագրական վիճակը, ժողովրդի բնական աճ կա։ Ասում էին նոր զրուցեցինք ձեր բնակիչների հետ, ասում էին թե 2 տարի հարսանիք չի եղել։ Բնականաբար, դե այս էլ տեղա ունեմ, որ պիտի ամուսնացին եմ։ Գնացել են Ռուսաստան, աշխատում են, աշխատանքը գալիս է, մինչև պարկերը, վարկերը վերջանում է, նորից արդեն հաջորդ տարին թևակոխում է։ Ու գնացեք, նորից աշխատեք, նորից պարկերը սպասում են ձեզ։ Իսկ արտակախտողների թիվը շատ է այստեղ։ Սկսում են արտակախտել, բայց այդ իմ ցավոտ հարցերից մեկն է, երբ որ իմանում եմ մարդը գյուղից գնում է, ես ինձ վատ եմ զգում։ Ուր են գնում գյուղից։ Մեկը Լեննագան, մեկը Երևան, մեկը Ռուսաստան, մեկը Արդասաման, ով ինչ հնարություն ունեն։ Այստեղ ի՞նչն է ձեզ պահում գյուղում, ոչինչ բան գրեթե չկա գյուղում, ի՞նչն է ձեզ այստեղ պահողը։ Աղջիկ ջան, ինձ գիտես ի՞նչն է պահողը, այստեղից, այստեղից ու նայ ստի այս ամանը մեր արևմտյան Հայաստանը, բա մենք էլ որ թողնակ էր տանք էդ շուն թուրքս է, թե լիցել հերոճան, դրա մասին դուք չեք մտածել։ Մոտ ինչքան բնակիչ ունի գյուղը։ Մոտ երևի 350-400։ Հնում հույներ ապրել են։ Հույն։ Հա։ Ես տեղյակ չեմ, 60 տարվա ընթացքում։ Ասացի ինչ-որտեղ հույների գերեզմաններ կան։ Էդ երևի եղել է այն տարիներին, երբ որ քաղտ է եղել։ Շատ են եղել, դիկ արդեն կոշում է մեր երկրորդ գյուղը, որը հարակից է Գրիգոր Լուսավորիչ եկեղեցուն։ Ու այնտեղ կա այդ գերեզմանները, բայց մենք կուրսի չենք այնտեղ, հույներ կան, ովքեր կան, ովքեր չկան։ Ինչ պիտի անի պետությունը սահմանամերձ գյուղերի բնակիչների կյանքը բարելավելու համար, որ չի անում։ Պետությունը պետք է հոգ տանի ժողովրդի մասին, որպեսզի համար առաջին այս արտակախտը կախվի։ Վառելանյութը ահավոր կներ են, փարկասու կա ծրագրեր, այս տարի այդ մեր բարի գործը կատարվել է, սերմացու ծորեն արդեն ես 3-րդ տարին է վերցնում ցանում եմ ու լավեր բերք եմ ստացել, գոյեմ համ պետությունից, համ տվողից։ Իսկ շատ նման ծրագրեր պիտի իրականացնի։ Բնականաբար, այո, մի էստեղ համար առաջի խնդիրներից մեկը կլներ, որ այդ սեկցիայի հարցը լուծվեր և ոռոգման ջրի հարցը լուծվեր։ Եվ մեր ցավոտ խնդիրը, որ անասունը գնա գրանից արոտ։ Արդյոք
դրվել նաև սահմանամերձ գյուղերին, որպեսզի մարդիկ կան այստեղ գործարաններ կամ ինչ-որ գործ դնեն ու սկսեն աշխատել։ Ինչ է կարծում ձեր գյուղի համար, ինչն է առաջին անհրաժեշտության, ինչ կարելի է բացել այստեղ, որտեղից մարդիկ եկամուտ կստանան, ձեզ լավ կլինի, մնացածին լավ կլինի։ Ես այդպես կոնկրետ չեմ կարող նշել ինչը, դե մեր գյուղում բնականաբար պետք է զբաղվեն անասնապահությամբ, մեղվաբուծությամբ, ես է, հիմնականը ես է, անասնապահություն, մեղվաբուծ։ Արա կեշտանք ես, ձեզ իմ ադմ լավ իմ տնական մեղրից հուրասիր եմ երեխիքչը։ Հարշալու Շահինի Հարությունյան։